Ողջույն հարգելի հետևորդներ, ես Ստեփանավան քաղաքի բնակիչ Էրիկ Եղինյանն եմ։ Այս տեսանյութում ցանկանում եմ խոսել Արմենիա հեռուստաընկերությամբ եթեր հեռարձակվող «Ինչ, որտեղ, երբ» ինտելեկտուալ հեռուստախաղի մասին։ Մասնավորապես ես բազմիցս բավականին հետաքրքիր տրամաբանական հարցեր եմ ուղարկել «Ինչ, որտեղ, երբ» հեռուստախաղի խմբագրությանը, մինչդեռ չգիտես ինչու երբևիցե իմ հարցերը չեն հնչեցվել իրենց եթերում։ Նաև ցանկանում եմ նշել, որ այս խնդիրը համատարած բնույթ է կրում, քանի որ այդ տեսանյութի, այդ խաղի YouTube-յան իրենց ալիքի մեկնաբանություններում ես անընդհատ կարդում եմ, որ բազմաթիվ քաղաքացիներ նույնպես բարձրացրել են այս հարցը, որ իրենց ուղարկած հարցերը չգիտես ինչու եթերում չեն հնչեցվում։ Նաև ցանկանում եմ նշել, որ ես հիմա ցանկանում եմ թիմ հավաքագրել, ինտելեկտուալ անդամներից բաղկացած ցանկանում եմ թիմ հավաքագրել և ցանկանում եմ ես նույնպես մասնակցել «Ինչ, որտեղ, երբ» ինտելեկտուալ հեռուստախաղին։ Նաև ցանկանում եմ նշել, որ ես նախկինում բազմիցս անգամ տարբեր ձևաչափերով մասնակցել եմ ինտելեկտուալ խաղերի և ունեմ նման փորձառություն։ Նաև ցանկանում եմ նշել, որ ես ինքս շարունակ հարստացնում եմ իմ գիտելիքների պաշարը, անընդհատ զբաղվում եմ ինքնազարգացմամբ, ինքնակրթությամբ, և եթե թիմը համալրվի, եթե թիմի անդամները դեմ չեն լինի, ապա ես պատրաստակամություն եմ հայտնում ստանձնել այդ թիմի ավագի բարդ և պատասխանատու դերը, սակայն ինձ համար թիմի ավագի դերը ստանձնելը ամենևին էլ առաջնային հարց չէ, առաջնայինը ինտելեկտուալ մտավոր ունակություններով օժտված թիմ հավաքագրելն է, ուստի ես դիմում եմ հանրությանը, դիմում եմ բոլոր իմ մտերիմներին, իմ հետևորդներին, եթե ձեր մեջ կան, չգիտեմ, գիտությունների թեկնածուներ, գիտնականներ և մի խոսքով ինտելեկտուալ անձինք, կարող եք այդ հարցով դիմել ինձ, մենք թիմ հավաքագրենք և մասնակցենք «Ինչ, որտեղ, երբ» ինտելեկտուալ հեռուստախաղին։ Այսքանը, շնորհակալություն ուշադրության համար։